shot, fare, merne, si alzi un tavo. Cavolzi? Ah, due volte, si era lo morto. Ինքնիշխան Հայաստան կուսակցության անդամներն այսօր շրջայցերի ընթացքում քաղաքացիներին ներկայացրել են իրենց նախընտրական ծրագրերը, ծանոթացել նրանց ուզող խնդիրներին։ Քաղաքական ուժի ղեկավար Դավիթ Սանասարյանը հայտարարել է, քարոզ արշավը սկսել են հայտարարված օրվանից առանց խախտման։ Շանս տեսնում եք խորհրդանանցներ։ Այո, եթե չտեսնենք չենք խոսում։ Հետագայում կոալիցիաներ միանալու որևէ ուղի։ Ոչ մի, ոչ մեկ հետ չենք խոսում, հատկապես նախնիների ու ներկաների հետ ոչ մի բան չենք խոսում։ Ոտքի չկանգնելու ու մեր զավակների պայքարը չշարունակելու դեպքում ընդմիշտ կարող են կորցնել հայրենիքը։ Կոտայքի մարզի Չարենցավան քաղաքում կայացած հանդիպմանը հայտարարել է 5165 շարժման առաջնորդ Կարին Տոնոյանը։ Երբ որ եղավ Չարաբաստիկ նոյեմբերի 9-ը, մենք բոլորս հասկացանք, որ խապված ենք դաժանաբար, խապված ենք սարքած պատերազմի, պայմանավորված պատերազմի պատճառով։ Համախմբվել են և որոշել են պայքարի մեջ մտնել, այո, մենք գիտենք շատ հզոր ուժերի դեմ, բայց մենք դրա դեմ ունենք ամենակարևորը, որ չունեն այդ ուժերը։ Մենք ունենք մեր հայրենիքին, մեր անցյալով ցույց տված նվիրում։ Հայաստանի ղեկավարությունը վաղ թե ուշ ստանձնելու են ազգային ուժերը, որոնք երկիրը ոտքի են կանգնեցնելու, հայտարարում են քաղաքական ուժի ներկայացուցիչները։ Ավելում են, թեկուզ ոչ շատ մեծ թիմով իրենք իրականացնելու են իրենց ազգանպաստ ծրագրերը։ Մեր ծրագրերը նվիրված են ազգային ինքնության պահպանմանը, ազգային հզոր պետություն ստեղծելուն։ Գետե Հայաստանը։ 5165 շարժման անդամները շրջել են քաղաքում, զրուցել քաղաքացիների հետ, լսել նրանց վերհանած խնդիրները։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։